Espresso makeup. Օգտագործեք ձեր մաշկին համապատասխան խոնավեցնող կրեմ։ Օգտագործում եմ Sheglam-ի Shell երանգը։ Նոր հիշեցի, երբևէ կրծած սպոնժիկով աշխատել եք։ Մուկիկ ունենք տունը։ Տղաս ա կրծել։ Այսպես լավ նստացնում ենք տոնայինը։ Սկսում ենք կոնսիլերը, հայերենով ասած քողարկիչ։ Անցանք դիմափոշուն։ Ռումյանա չենք օգտագործում ընդհանրապես, դեմքը պետք է լինի միատոն, հիմնականում շագանակագույն, սառը շագանակագույն երանգների մեջ։ Օգտագործում ենք բացառապես ոսկեգույն դեպի շագանակագույնը գնացող երանգի highlight։ Ինչ շքեղ ա։ Ունքերս ուղղակի սանրում եմ վեր, տալով լամինացիայի էֆեկտ, և դատարկ հատվածները մի փոքր կլցնեմ մատիտի օգնությամբ։ Անցնում ենք աչուկներին, աչքերին օգտագործելու եմ այս մուգ շագանակագույն երանգը։ Շրթունքներին քսում եմ Starlook-ի 14-ը։